ճանաչում է երկու քաղաքական ուժերի միջև փոխանակ, որովհետև եթե նրանք առանձին առանձին գաղափարներ են հետապնդում, չկարող փոխում չլինի։ Ու Ռաֆի Հովանեսյանը հենց ժողովրդի կողմից է, ու նրա այժմյան պայքարը ինչ որ չափով հենց ժողովրդի անունից է գնում։ Չգիտեմ, իմ կարծիքով երկու ուժերի միջև փոխանակ։ Իսկ թշնամանք, օրինակ Գերեք Սարսարքսյանը ասաց, որ թշնամանք չկա եւ Ռաֆի Հովանեսյանի միջև, դուք ինչ կասեք։ Թշնամանք անձնական չեմ կարող ասեմ, բայց քաղաքական առումով իսկ մեկ է։ Լավ։